Բարի եւ օրհնյալ առավոտ, սիրելի հարազատներս, Հիսուս Քրիստոսի անունով օրհնում եմ յուրաքանչյուրիս եւ թող նրա սուրբ արյան ծածկոցը մեզ պաշտպան լինի, նրա սուրբ արյունով գա մեզ բժշկություն եւ ազատագրում, հոգու, մտքի, սրտի, մեր կամքի, մեր զգացմունքների, կոտրի մեր մեջ ամեն անտարբերություն, որ մենք ունենք Աստծո հանդեպ, Հիսուսի հանդեպ, Աստվածաշնչի հանդեպ, Աստծո ժողովրդի, Իսրայելի ու քրիստոնյաների հանդեպ եւ ամեն անտարբերություն, որովհետեւ դա Աստծուց չի։ Առակաց 4 գլխի 23 խոսքում ասվում է. ամենից ավելի քո սիրտը պահիր զգուշությամբ, որովհետև նրանից է կյանքի աղբյուրը։ Քեզանից վանիր խափող բերանը, այսինքն խափեբա չլինես, նենգավոր շրթունքները հեռացրու քեզանից, քո աչքերը թող առաջ նայեն և քո հայացքը թող ուղիղ լինի, հարթիր քո ոտքերի ուղին և քո բոլոր ճանապարհները կհաստատվեն, աջ և ձախ մի խոտորիր, ոտքդ հեռացրու չարից։ Հայր Աստված, քո խոսքն ասում է, որ զգույշ լինենք, ինչ ենք նայում, ինչ ենք լսում, ինչ ենք մտածում, ինչ ենք խոսում, որտեղ մեր աչքերը, մեր ականջները, մեր բերանը, մեր միտքը դռներ են դեպի մեր սիրտ ու մեր հոգի և մեր կյանք, Տեր օգնիր մեզ, իմաստություն տուր, ազատագրի մեր կամքի ուժը, որ մենք նախ զանազանենք լավն ու վատը, որն է բարին, որն է չարը, Տեր, ինչն է կործանարար մեզ համար, ինչն է ըստ քո կամքի օգտակար մեզ համար, և կամքի ուժ ունենանք ճիշտ ընտրություններ ու որոշումներ կայացնելու և կատարելու, ու մենք չնայենք ու չլսենք ու չմտածենք ու չխոսենք բաներ, որ միայն չարիքի համար դռներ են բացելու մեր կյանքում, մեր սրտերը լցվելու են կեղտով, անտարբեր ենք դառնալու, անտարբերության հիվանդությամբ ենք բռնվելու, ապականելու են մեզ մեր կյանքը և մեր հարաբերությունները, Տեր օգնիր, ընտանիքիս բոլոր անդամներին, ինձ, լսողներին, նրանց ընտանիքի անդամներին, ամեն քրիստոնյայի և մեր թշնամիներին ևս Տեր, որ նայենք, լսենք, մտածենք, խոսենք այն, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ պարկեշտ է, ինչ որ արդար է, ինչ որ անարատ է, ինչ որ լավ է, ինչ որ բարեհամբավ է, ինչ որ առաքինի և գովելի է, որ լսենք, կարդանք, խոսենք, մտածենք ու անենք այն, ինչ քո խոսքն է ասում, ու դու խաղաղության Աստված մեզ հետ լինես ամեն պահ և մեր սրտերը լցնես քո սիրով, խաղաղությամբ, Հիսուսի անունով աղոթեցի, ամեն։ Հիմա անդրադառնանք ելք գրքին 4 գլխում ենք, շարունակենք ընթերցանությունը և մեկնաբանությունը։ Մովսեսը գնաց և վերադառնալով իր աներոջ Հոթորի մոտ ասաց նրան. թող գնամ Եգիպտոս գտնվող իմ եղբայրների մոտ, ի նկատի ունի Իսրայելի ժողովրդի մոտ, և տեսնեմ, թե տակավին ողջ եմ, և Հոթորն ասաց Մովսեսին. գնա խաղաղությամբ։ Մադիամում Տերն ասաց Մովսեսին. գնա, վերադարձիր Եգիպտոս, որովհետև մեռան այն մարդիկ, որոնք քո կյանքն էին ուզում խլել։ Մովսեսը վերցրեց իր կնոջը ու որդիներին, նրանց նստեցրեց էշի վրա և վերադարձավ Եգիպտոս։ Եվ Մովսեսը իր ձեռքն առավ Աստծո գավազանը, հիշում եք այն փայտե գավազանը, որ օգտագործում էր հովության ժամանակ։ Տերն ասաց Մովսեսին. երբ վերադառնաս գնաս Եգիպտոս, նայիր, որ փարավոնի առաջ անես այն բոլոր հրաշքները, որոնք անելը ես քեզ տվեցի։ Ես խստասիրտ կդարձնեմ փարավոնին, և փարավոնը ժողովրդին բաց չի թողնի, այսինքն Իսրայելի ժողովրդին։ Կասես փարավոնին, այսպես է ասում Տերը, Իսրայելը իմ որդին է, իմ անդրանիկը, և ասում եմ քեզ, թույլ տուր իմ որդուն, որ պաշտի ինձ, իսկ եթե չուզենաս թույլ տալ նրան, ապա ես կսպանեմ քո որդուն,
քո անդրանիկին։ Հայր Աստված, ես խնդրում եմ Սուրբ Հոգու միջոցով, տաս մեզ հասկանալու ունակություն եւ զորություն, թող գործի քո զորությունը Տեր, մարդկային բացատրություն չհասնի մեր մտքին, որտեղ դա մեզ օգուտ չի տա, այլ աստվածային խորությունները բացի, թույլ տուր, որ այս խոսքերը ճեղքեն մեր սիրտը եւ դժվարին տեղերը, որ մենք սատանայի սուտը չընդունենք, սխալ չհասկանանք, սխալ չմեկնենք եւ քո կերպարը չխոտորենք, այլ ճշմարտությունը հասկանանք։ Օրհնյալ լինես դու, հավիտյանս, հավիտենից։ Մովսեսը իր անոր հոթորից թույլտվություն է խնդրում Եգիպտոս գնալու համար։ Մովսեսը գնաց, վերադառնալով իր աներոջ հոթորի մոտ, ասաց նրան. «Թող գնամ Եգիպտոս գտնվող իմ եղբայրների մոտ եւ տեսնեմ, թե տակավին ողջ են»։ Իսկ հոթորն ասաց Մովսեսին. «Գնա խաղաղությամբ»։ Երբ այրվող թփից կրակը մարեց եւ երբ Աստծո ձայնը լռեց անապատում, այդ ժամանակ Մովսեսին միայն մնացել էր վերջնական ընտրություն կատարել, կամ հնազանդվել Աստծուն, կամ էլ հակառակը չհնազանդվել ու չանել այն, ինչ Աստված էր նրան ասել։ Այս աշխարհում շատ մարդիկ կան, անգամ քրիստոնյաներ, ովքեր նմանատիպ փորձառություն են ունեցել Աստծո հետ, ի նկատի չունեմ վառվող թփի մոտ են եղել, բայց ում Աստված կանչել է որոշակի ծառայության, գուցե ոչ այնքան մեծ ծառայության, ինչպես Մովսեսինը ամեն մեկինս տարբեր է, բայց այդ ամենից հետո այդ մարդիկ շարունակել են ապրել այնպես, կարծես իրականում ոչինչ չի պատահել, կարծես Աստված չի կանչել իրենց, չի խոսել իրենց սրտերի հետ։ Արդյոք Մովսեսը լրիվ ու խորը պատկերացում ուներ, թե ինչի մեջ էր մտնում, երբ համաձայնվեց ընդունել Տիրոջ կանչը։ Կարող էր Մովսեսը անգամ պատկերացնել, թե ինչպես է եգիպտական հզոր բանակը հետապնդում իրենց, եւ թե Աստված ինչպես է ճեղքում Կարմիր ծովը հենց իր Մովսեսի ձեռքով։ Կարող էր Մովսեսը պատկերացնել այն հաղթանակի գովերքը, որ ժողովուրդը Իսրայելի երգելու էին ու փառաբանելու էին Աստծուն։ Կարող էր Մովսեսը պատկերացնել, թե ինչպես Աստված հրաշքով ժայռից բխող ջուր կբերի Մովսեսի այդ փայտե գավազանի միջով, ինչպես Աստված երկնքից մանանա հաց կթափի, որ սոված ժողովուրդը ուտի։ Կամ կարող էր արդյոք Մովսեսը պատկերացնել այն բոլոր մարտական հաղթանակները, որ Աստված տալու էր իրենց աղոթքի միջոցով, ամեն անգամ, երբ Մովսեսը իր գավազանն էր բարձրացնում։ Կարող էր Մովսեսը պատկերացնել, որ նորից գալու է Սինար լեռ, բայց այս անգամ Աստծո ժողովրդի հետ, եւ Աստծո ներկայության մեջ է նորից մտնելու, եւ Աստված իր մատով պատվիրաններն է գրելու քարե տախտակների վրա ու տալու է Մովսեսին։ Կամ կարող էր Մովսեսը պատկերացնել, որ ժողովուրդը արագ ընկնելու է կռապաշտության մեջ ու ոսկե հորթ է սարքելու ու դրան Աստծո տեղ պաշտելու եւ ինձ չարիք է գալու դրա պատճառով։ Կարող էր արդյոք Մովսեսը պատկերացնել, որ ինքը Աստծո թելադրանքով կառուցելու էր պաշտամունքի խորանը եւ օծելու էր Աստծո առաջին քահանաներին։ Կարող էր Մովսեսը պատկերացնել, որ Աստծո հրամանով լրտեսներ պիտի ուղարկեր Քանան, խոստացված երկիր, եւ այդ լրտեսների մեծամասնության անհավատությունը, նրանց վախը եւ դրանց հետևանքով Աստծո դատապարտումը, որ այդ անհավատ ժողովուրդը թափառի անապատում եւս 38 տարի, մինչեւ այդ անհավատ սերունդը մահանա ու վերանա։ Կամ կարող էր Մովսեսը իր մտքում պատկերացնել, որ տարիներ անց միայնակ բարձրանալու է Փասգա լեռան գագաթ, Աստծո ասելով ու առաջնորդությամբ, ու այնտեղից նայելու եւ տեսնելու է ավետյաց երկիրը, խոստացված երկիրը, բայց մուտք չի գործելու այնտեղ, եւ Աստծո ձեռքով խաղաղ մահ է գալու իր վրա, եւ ինքը մահանալու է Աստծո գրկում։ Կարող էր Մովսեսը պատկերացնել, որ այն պատիվը,
պատկերացնել այն պատիվը, որ ունենալու էր, որ երկնքից գալու էր եւ Հիսուսի հետ հանդիպելու էր լեռան վրա Հիսուսի պայծառակերպության ժամանակ եւ Հիսուսի հետ քննարկելու էր նրա խաչելությունը։ Իհարկե ոչ։ Մովսեսը պատկերացում չուներ, թե ինչի մեջ է մտնում։ Ու եթե այդ բոլոր մանրամասները իմանար, չէր էլ գնա սարսափից։ Աստված մեզ ամեն ինչ չի ասում, բայց ամեն քայլում է մեզ հետ, ու մենք անում ենք բաներ, որ մեր ամենապայծառ երևակայությամբ չենք էլ կարող պատկերացնել։ Մովսեսը հնազանդվում է Աստծուն ու նաև որպես հարգանք իր աներոջից էլ թույլտվություն է հայցում, որտև ինքը մենակ չէր գնալու, իր երեխեքին էլ պիտի տաներ, իր կնոջն էլ պիտի տաներ։ Թող գնամ Եգիպտոսում գտնվող իմ եղբայրների մոտ եւ տեսնեմ, թե տակավին ողջ են։ Հիշեք, սա ոչ միայն հարգանք էր, այլ Մովսեսը աշխատում էր իր աներոջ համար ու նրա հոտն էր խնամում։ Մովսեսը լավ օրինակ է այն ճշմարտության, որ Աստծուն ծառայելը չի նշանակում անտեսել մեր գործատուներին, անհարգալից վերաբերվել մեր շրջապատի մարդկանց։ Մովսեսը հոգ տարավ, որ իր ճանապարհը ազատ լինի ու խոչընդոտներ չլինեն, որ ինքը Եգիպտոս գնա Աստծո կամքը կատարելու։ Նույնիսկ Աստծո կոչը չվերացրեց մարդկային քաղաքավարության եւ սկեսրայրի նկատմամբ հարգանքի անհրաժեշտությունը։ Եվ իհարկե, քանի որ Աստված էր կանչել Մովսեսին, ուրեմն Աստված նաև նրա աներոջ սրտում արդեն աշխատել էր, որ արգելք չլիներ։ Եվ Հոթորն ասում է, խաղաղությամբ գնա։ Իսկ եթե արգելք լիներ, Աստված իր լուծումը անպայման կտար։ Բացի այդ, Մովսեսը իրականում իր աներոջը չպատմեց Եգիպտոս վերադառնալու իր ցանկության ողջ պատմությունն ու պատճառները։ Նա դեռ չի պատմում նրան, որ Աստծո հրեշտակին է հանդիպել, որ Աստված էս բաներն է ասել, չի ասում իր սկեսրայրին։ Հնարավոր է նա պարզապես մտածում էր, որ դրանք չափազանց աներևեկայելի մի բան է, որ պատմի իր աներոջը ու աները հասկանա իրեն։ Ու նա խնդրում է թույլ տա, որ փոխարենը ինքը գնա ու Աստծո կամքը կատարի եւ այդպես Աստծուն բացահայտի իր աներոջ համար, Աստծուն հնազանդ լինելով։ Եվ սա դաս պիտի լինի մեզ համար։ Շատ ավելի կարևոր է եւ ավելի օգտակար, որ ուրիշները մեր կյանքում տեսնեն Աստծո առաջնորդության պտուղը, տեսնեն Աստծուն մեր հնազանդվելու պտուղը, քան լսեն, թե ինչպես ենք մենք երկար բարակ բացատրում այն ամենը, ինչ մեր կարծիքով Աստված կանչել է մեզ անելու։ Ավելի լավ է արածդ գործը տեսնեն, քան 1000 տակ լսեն։ Հիմա Աստված Մովսեսին ասում է, թե ինչպես են իրադարձությունները զարգանալու Եգիպտոսում։ Մովսեսը վերցրեց իր կնոջն ու որդիներին, նրանց նստեցրեց էշի վրա եւ վերադարձավ Եգիպտոս։ Եվ Մովսեսն իր ձեռքն առավ Աստծո գավազանը։ Սա Մովսեսի փայտե հովվական գավազանն էր, որը կոչվում է Աստծո գավազան, հիշում եք նախկին դասերից, որովհետև այդ գավազանով Աստված նրան հրաշքներ անել տվեց եւ այն սկսեց կոչվել Աստծո գավազան։ Տերն ասաց Մովսեսին. «Երբ վերադառնաս, գնաս Եգիպտոս, նայիր, որ փարավոնի առաջ անես այն բոլոր հրաշքները, որոնք անելը ես քեզ տվեցի։ Ես խստասիրտ կդարձնեմ նրան, եւ նա ժողովրդին բաց չի թողնի։ Կասես փարավոնին, այսպես է ասում Տերը, Իսրայելը իմ որդին է, իմ անդրանիկը, եւ ասում եմ քեզ, թույլ տուր իմ որդուն, որ պաշտի ինձ, իսկ եթե չուզենաս թույլ տալ դրան, ապա ես կսպանեմ քո որդուն, քո անդրանիկին։ Աստված նախ ասում է, որ այն մարդիկ, որոնք քո կյանքն էին ուզում խլել, մեռել են, այսինքն նախկին փարավոնը մեռել էր։ Եվ նաև ասում է, որ նոր փարավոնի սիրտը ինքը Աստված խստացնելու է, կարծրացնելու է։ Աստված գիտեր, որ Մովսեսին Եգիպտոսում վտանգ չէր սպառնում, եւ դրա համար էլ ասում է այս ամենը Մովսեսին, որ Մովսեսը չանհանգստանա։
Բայց Աստված նաև գիտեր, որ ինքը կարծրացնելու էր ներկայիս փարավոնի սիրտը, եւ որ Եգիպտոսի ու փարավոնի առաջնեկների մահից հետո միայն փարավոնը համաձայնվելու էր ազատ արձակել Իսրայելի որդիներին։ Երբեմն Աստվածաշնչում ասում է, որ Աստված կարծրացրեց փարավոնի սիրտը, ինչպես կարդացինք, իսկ երբեմն էլ ասվում է, որ փարավոնը իր սիրտը կարծրացրեց։ Դա կտեսնենք Ելք գրքի 8:15-ում։ Երբեմն պարզապես ասվում է, որ փարավոնի սիրտը կարծրացել է, առանց ասելու, թե ով է դա արել։ Դա էլ կտեսնենք Ելքի 7-րդ գլխի 13-ում։ Այդ դեպքում հարց. ով էր իրականում կարծրացնում փարավոնի սիրտը։ Մենք կարող ենք ասել, որ դա եւ Աստված էր, եւ փարավոնը ինքը, բայց երբ Աստված կարծրացնում էր փարավոնի սիրտը, Աստված երբեք դա չէր անում փարավոնի կամքին հակառակ։ Փարավոնը երբեք չէր ասում. «Օհ, ես ուզում եմ անել այն, ինչ բարի է եւ արդար, եւ ուզում եմ օրհնել այս Իսրայելի ժողովրդին, ես ուզում եմ նրանց ազատ արձակել ստրկությունից», ու Աստված էլ ասում էր. «Չէ, ես քո սիրտը կարծրացնեմ, որ չկարողանաս անես»։ Ոչ, նման բան չէր լինում, այլ փարավոնը չէր ցանկանում անել։ Եվ Աստված էլ ասում էր. «Իսկ ես քո սիրտը ավելի կկարծրացնեմ»։ Երբ Աստված կարծրացնում էր, Աստված թույլ էր տալիս փարավոնի սրտին անել այն, ինչ փարավոնն էր ուզում անել։ Աստված փարավոնին դա թույլ էր տալիս եւ այդպես մատնում փարավոնին իր սրտի մեղքին։ Սա պարզ նկարագրված է Պողոսի կողմից Հռոմեացիների նամակում։ Հեսա կկարդանք։ Ուրեմն հասկանանք, երբ մենք ուզում ենք անել մեր սրտի ուզածը, հակառակ գնալով Աստծու ասածին, մեր սիրտը կարծրանում է, մեր սիրտը քարանում է։ Ամեն անգամ, երբ մենք մերժում ենք Աստծուն, հակառակվում ենք նրան, հակառակվում ենք նրա ընտրություններին, նրա որոշումներին, մեր սիրտը քարանում է։ Հիմա կարդանք Հռոմեացիներ նամակի 1 գլխի 18-ից 32 խոսքերը։ Սրանք ապշեցուցիչ ճշմարտություններ են, որ յուրաքանչյուրիս է վերաբերվում։ Տեսնենք ինչ է ասում Պողոսը. որովհետև Աստծո բարկությունը երկնքից հայտնվում է մարդկանց ամեն ամբարշտության և անիրավության վրա, որ ճշմարտությունը ճնշում են անիրավությամբ, որովհետև ինչ որ կարելի է իմանալ Աստծո մասին, նրանց հայտնի է, քանի որ Աստված նրանց հայտնեց։ Աշխարհի ստեղծումից ի վեր Աստծո աներևույթ առանձնահատկությունը, Աստծո մշտնջենական զորությունն ու աստվածությունը տեսանելի են ստեղծվածների միջոցով, արարչության միջոցով։ Արդ մարդիկ որևէ արդարացում չունեն, քանի որ Աստծուն ճանաչելով նրան որպես Աստծու չփառավորեցին կամ գոհություն չհայտնեցին, այլ իրենց մտածումներում ունայնացան և նրանց անմիտ սրտերը խավարեցին, ասելով, թե իմաստուն են, հիմարացան և անեղծ չստեղծված Աստծու փառքը փոխեցին եղծելի, զզվելի, ստեղծված մարդու թռչունների, չորքոտանիների ու սողունների պատկերի նմանության հետ։ Այդ պատճառով Աստված էլ նրանց ըստ իրենց սրտերի ցանկության պղծության մատնեց, որպեսզի իրենց մարմինները իրենց մեջ անարգեն։ Նրանք Աստծո ճշմարտությունը ստության հետ փոխեցին և երկրպագեցին ու պաշտեցին արարածներին և ոչ թե արարչին, որ հավիտյանս օրհնյալ է։ Ամեն։ Դրա համար Աստված նրանց մատնեց անարգ կրքերի, և նրանց էգերը բնական հարաբերությունը անբնականի հետ փոխեցին։ Նույն կերպ էլ արուները էգերի հետ բնական հարաբերությունը թողած իրենց ցանկություններով բորբոքվեցին միմյանց հանդեպ։ Արուները արուների հետ խայտառակություն էին անում և փոխարենն իրենց անձերում ստանում էին իրենց մոլորության արժանի փոխհատուցումը։ Եվ սա միակ մեղքերին մատնվելը չի, և քանի որ չփորձեցին իրենց մտքի մեջ Աստծուն ունենալ, Աստված նրանց մատնեց անարգ մտքերի,
որ անվայել բաներ կատարեն։ Նրանք լցված են ամեն անիրավությամբ, բորնկությամբ, անզգամությամբ, ագահությամբ, չարությամբ, լի նախանձով, մարդասպանությամբ, կռվով, նենգությամբ, չար բարքով, չարախոսներ են, բամբասողներ են, Աստված ատողներ են, անարգողներ են, ամբարտավաններ են, գոռոզներ են, չար բաներ հնարողներ են, ծնողներին չհնազանդվողներ են, անմիտներ են, ուխտը դրժողներ են, անգութներ են, անհաշտներ են, անողորմներ են։ Նրանք իմանալով Աստծու արդար դատաստանը, որ այսպիսի բաներ կատարողները մահվան են արժանի, ոչ միայն անում են այս բաները, այլ անողներին էլ հավանություն են տալիս։ Ահա թե ինչու են մեր սրտերը կարծրանում, որտեղ երբ որ մենք ցանկանում ենք անել այն, ինչ մենք ենք ուզում, Աստված էլ թույլ է տալիս, որ այս ամենի մեջ մենք ճահճի մեջ քաշվենք։ Եվ Աստված ասում է Մովսեսին. «Կասես փարավոնին, այսպես է ասում Տերը. Իսրայելը իմ որդին է, իմ անդրանիկը»։ Աստված Իսրայելին համարում էր իր առաջնեկը, եւ Աստված գիտեր, որ տեղի էր ունենալու առաջնեկների փոխանակում։ Իսրայելը, որպես Աստծո անդրանիկ առաջնեկ, փրկվելու էր, իսկ Եգիպտոսի ու փարավոնի առաջնեկները մեռնելու էին, միայն այն պատճառով, որ փարավոնը հրաժարվեց լսել ու Աստծո կամքը կատարել։ Սա թող մեզ մտածելու տեղիք տա։ Ինչպես ենք մենք վերաբերում Աստծուն, նրա կամքին եւ նրա առաջնորդին Իսրայելին։ Գիտեմ, որ ձեզ դուր չի գա այս ասվածը, բայց ճշմարտությանը պետք է գերեսարվել, որպեսզի Հիսուսը մեզ կարողանա փրկի։ Այսքանը այսօր, սիրելիներս, Աստծո օրհնություններն եմ կանչում ձեր վրա, ձեր մտքի, մեր բոլորիս մտքերի, մեր աչքերի, մեր ականջների, մեր լեզվի վրա։ Թող Տերն առաջնորդի եւ ողորմի մեզ։ Ամեն։